Մերիս ադմինիստրացիուրի սամսախուրիս ուպրոսմա դա կուլտորուս սախելովնեբո սագարմանատրեբո դատ էսեպուրը բատա գայերթյանըպիս մարդվարմա կութայիշի դիդեպիս մեմորիալիս ապետքեպիշը դեկա դեդիսադա դիզ գարեշի դարչենիլի անա Ես ասաշեն է բլատ գանխործիրդա, անա ջինչ առածես մամի դադա մամազրդիս։ Հանայովա մի ուղլոցետ կադարչենիլ բավշ ռոմելից կութայիսիս մերիա մուդվում թվալտախետուս առեշի ավսես բավշում։ Չույն մակսիմալուվատ խոյլ ախալգազուր ակտիվով էպշի չավորդավտ բատարանաս տա խելշովուցղովտ միս աղզդաս տա ոջախ սրատքովոնդա խելշովուցղովտ խոյլգվար մատերիալուրատ թու չխաս կուլտուրու � Սիմ դղես, իմ ավետիտ դղես դա եղուպա դետա, դա դա։ Հատքրում դա մատ մակսիմալուրի մխարդաչ էրայիքն է բակալակ ես դվիտմարդոլով բիտան, դա մեր ոգործ գարդյանի բիս խեմցոնել մա շեպ թավազ է, միստույս սասուրվել միղոս միստույս սասուրվելի դամատ էպիթի գանատլեպա։ Սալիան գամեխարդարով մոպսանդիտ, դա ագրիտը գամեխարդարով միվիղը բանակշի ծասլամ, դա ձալիան միխարի արիս։